Ան աշխարհ կոպածվի համար ես պիտի ծառայեմ, ես այդ տղա եմ, հողը սուրտ է քո, դերոշիտ ներքո, այն պիտի պաշտպանեմ ու պարաբանեմ, հայ եմ ես ու վստահ եմ ձեզ, ծառայում հայ բանակում, Սարգսային Հարությունյան բանակում հայկական կարևոր Զորակոչիկների միակ ցանկությունը խաղաղությունն է, Հանրապետությունում մեկնարկեց ձմեռային զորակոչը, Վանաձորի տարածքային զինվորական կոմիսարիատի ԲԱԿ-ը մարդաշատ էր, հայրենիքի սահմանները պահելու, հայրենիքի առջև իրենց պատկը կատարելուն մեկնեցին Լոռու մարզի Գուգարքի տարածաշրջանի զինակոչիկները, նախ մաղթանքներ ու խորհուրդներ ինչպես հարազատների, այնպես էլ մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչների կողմից։ Մասպետ Արթուր Նալբանդյանի կողմից էլ նորակոչիկներին հանձնվեցին առաջին անհրաժեշտության պարագաներ ու նաև գլխավոր մաղթանքը հնչեց անփորձանք ծառայություն։ Գնում են որպեսի համալրեն իրենց եղբայրների եւ այն ընկերների շարքերը, ովքեր ապրիլյան քարոզիա պատերազմի ընթացքում ապացուցեցին, որ մեր հայրենիքի սահմանները չեն կարող խախտել։ Ապացուցեցին, որ մեր հայրենիքը ունի իրական տերեր։ Ես ուզում եմ, որպեսի մենք բոլորով խնդրենք Աստծուց, որպեսի մեր երկինքը, մեր պետության, մեր հայրենիքի երկինքը խաղաղ լինի։ Ցանկանում եմ, որպեսի դուք խաղաղ գնաք, խաղաղ վերադառնաք ձեր ծնողներին առանց շորը փորձանքի։ Հայրենիքի սահմանները պաշտպանելիս կլինեք, ամեն րոպե իմացեք, որ ձեզ տանը, քաղաքում, ձեր երկրում սպասում են ու դուք ամենապիտանի ու արժանավոր մարդիկ եք։ Արաքելյան Սամվելն առաջինն է բարձրանում զինակոչիկների ավտոբուս եկել է Ռուսաստանի Դաշնությունից, եկել է հատուկ հայրենիքի նկատմամբ իր պարտքը կատարելու համար։ Չնայած հուզմունքն անխուսափելի է, բայց հպարտությունն ավելի զորեղ է, խոստովանում է զինակոչիկը։ Մենք տրամադրությամբ ենք մեկնում հայոց բանակ։ Շատ լավ։ Ինչ ես մաղթում։ Լավ են, լավ բաները։ Տղաները խոստովանում են, հպարտ են, որ պատիվ ունեն պաշտպանը լինելու հայրենիքի։ Ու այսօր էլ, ինչպես իրենք են ասում, գլուխները բարձր մեկնում են հայոց բանակ։ Ուրախ ծառայություն, չմտածենք սաղլավ լինելու, ուրախ։ Տրամադրությունը բարձր է։ Շատ։ Շատ լավ տրամադրություն ունեմ, ասեմ, որ շատ բարձր տրամադրություն ունեմ, բոլորին մաղթում եմ բարեծառայություն, թող բոլոր զինվորներն ու նոր գնացող ապագա զինվորները, նորակոչիկները հասնեն իրանց մամային, իրանց մորը։ Սենֆերիդա Գևորքյանն իր եղբոր Թորանն է եկել բանակ ճանապարհելու, ասում է՝ միակ ցանկությունը խաղաղ երկնքի տակ ծառայելն է, ասում է՝ աղոթելու է ամեն օր, որ հայ զինվորին Աստծո աչքը պահապան լինի։ Մեր երկիրը խաղաղ լինի, ողջ ու առողջ հետ վերադարձան իրաց տները։ Ձեր ծնողները, ձեր հարազատները, ամբողջ ազգությունը ձեզ ասպասեմ, ձեզ մերվեմ, խնդրեմ եմ, բախելոք, հանգիստ, խաղաղ պայմաններում ծառայեք, գակամեքը հասնեք ձեր տներին։ Իմ տղաս իմ երրորդ զինակոչիկն է, միայն ցանկանում եմ խաղաղություն, առողջություն բոլորին։ Իհարկե պարտություն կա, որտեղ մեր երեխեքն են, ապրիլի քարոզիա պատերազմը ցույց տվեց, ինչու են ընդունակես փոքր երեխեքը, մի ուրիշ ձևի ենք վերաբերվում արդեն, առաջ մի ուրիշ ձևի, մինչև ապրիլի քարոզիան փոխվեց ինչ-որ մի բան էլ էս երեխեքի հանդեպ, որտեղ կարելի ասել հերոսներ են։ Մեր մայր հայրենիքին իմ պարտքն եմ ես տալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու, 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 սպասիր ինձ, ես ետ եմ գալու։ Այ այսպես Լորետի 45 երիտասարդ մեկնում է հայոց սահմանները պահպանելու, գլխավոր մաղթանքը բարի ծառայություն ու բարի վերադարձն է, եւ որ հայոց սահմաններում շտապես լինի խաղաղություն։ Անահիտ Տարաբեդյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Պարտքն եմ ես տալու, սպասիր ինձ, ես ետ եմ գալու։